Պարը արդիական է դարձնում դասականի հայտնի տողերը։ Պարեց Սասունը։ Պարեց Սասունը, ողջ աշխարհը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի երկրի հին պատմություն։ Հնամյա պարը քարտառերի պուրակում էր հավաքել մարդկանց այս բազմությանը, որ եկել են նորացնելու սասունցիների քոչարին։ Ու մինչ պարը անակնկալ, որ ավելի թեժացրեց ոգևորությունը։ Երկրի ղեկավարն է ուղղակի սկզբից էի որոշել, որ պարելու եմ, ասաց, ու նշեց, որ ժխտել է մասնակցությունը շահարկումների առիթ չտալու համար։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ, որ այստեղ եք, որ եկել եք, որ այդպիսի տրամադրություն ունեն։ Ուրա! Կարող է իմ պատճառով հավաքված մնան, բան անել։ Եվ իմ տեղը որոշի որտեղ ենք մենք։ Վերտոլյոտը։ Չէ, պարի մասնակցելու է։ Բա ինչ։ Բա եկել եմ ինչ անել։ Ու հետո հանրապետության նախագահը խոսքից անցավ գործի, հենց տեղում սովորելով պարի հայտնի շարժումը։ Իհարկե նախագահի հետ պարում են նաև Ղարաբաղի նախագահը, Հայաստանի ոստիկանապետը, պաշտպանության նախարարը և այլ նախարարներ։ Իսկ բացվող գաղտնիքները ըստ էության քիչ չեն այսօր։ Պարզվում է, մեր երկրի ղեկավարը լավ է պարում։ Հենց նախագահին մոտ շրջանակից են դա փաստում։ Նախ նախագահան շատ լավ պարում է իմիջիայլոց, առիթը եթե ներկայանում է, եւ վստահ եմ ինչ պարել որ լիներ, անպայման նախագահան հասարակության ժողովրդի հետ պարելու էր։ Կարևորը շուրջպարի գաղափարն է, այսինքն միասնաբար ամբողջ ազգով, մեծ փոքր կարողանում ենք մեր ըստ էության պատմական երկրորդ սարի շուրջը պարել։ Ազգային բոլոր հարցերում համոզված եմ, որ մեր ժողովուրդը միշտ եղել է միասնական եւ ազգային բոլոր տոներն ու միջոցառումները ուրեմն եւ առիթ են եւ պատճառ են նրա համար ուրեմն նորից ցույց տալու եւ հավասարելու իր միասնությունը։ Քոլ դառնում են ոչ սովորական։ Որ ձեռքերը բռնում ես, թվում է թե այսպես հոսանքը խփում է այդ ամբողջ 100 քանի հազար մարդկանց ազդեցությունը զգում ես, էլի։ Մեծ զգացողություն էր, միասնության, հավաքական ուժ, այդ զգացողություն էր։ Կանգնած է, իրան նկարում ենք։ Պարը։ Դրան, սակայն, հանրապետության իշխանավորներից չմասնակցեցին վարչապետն ու ազգային ժողովի նախագահը։ Իսկ գլխավոր նախաձեռնող հանրապետության գլխավոր դատախազը պարողների մեջ չէր։ Ասում էին, որ նա ուղղաթիռով շրջում է շուրջպարի տեղանքում, վերևից թերևս հետևելու պարի ընթացքին։ Սիրանուշ Մուրադյան, Գառնիկ Սիրեկանյան, Հորիզոն։ Դիմաց։